Բարև սիրելի հայրենակիցներ, այսօր ես ուզում եմ ձեզ ներկայացնել մեր 2005 թվականի կատարված աշխատանքները, իհարկե ես ասելով չեմ պատրաստում ես ներկայացնեմ, այստեղ հրավիրված է այն անձնավորությունը, որը մանրամասն ձեզ կներկայացնի Հայաստանի Սպառողների ազգային ակադեմիայի և Սպառողների ազգային ասոցիացիայի 2005 թվականի կատարված աշխատանքների մասին համառոտ, և ինչպես ձեզ խոստացել ենք, որ հնարավոր մեր սահմաններում մենք պետք է մեր տեղական լավագույն արտադրողներից հյուր ունենանք մեր տաղավարում։ Եվ ես ներկայացնեմ ձեզ մեր հյուրերին։ Ֆրունզե Հացյան, Սպառողների ազգային ասոցիացիայի մարքեթինգի և մոնիտորինգի դեպարտամենտի ղեկավար, Հայաստանի Սպառողների ազգային ակադեմիայի գործադիր տնօրեն։ Վահե Ղազարյան, Նոյան հյութերի արտադրության տնօրեն։ Իհարկե մենք Նոյան հյութերը շատ ենք սիրում և միշտ օգտագործում ենք, և հաճելի է մեր այսօր տաղավարում ձեզ տեսնելու և մեր ազգաբնակցությանը տեղյակ պահելու, ինչպիսի հումքա հյութերից և այլ և այլ պատրաստվում է այդ արտադրանքը։ Նախքան պարոն Ղազարյան ձեզ հարցուղղելը, պարոն Հացյանի հետ ամփոփենք մեր կատարած աշխատանքները 2005 թվականին, հետո կանցնենք Նոյան հյութերին։ Պարոն Հացյան, ես կխնդրեի մեր ազգաբնակցությանը ինչպես հաշվետու ձևով 2005 թվականին կատարված աշխատանքները և Սպառողների ազգային ասոցիացիայի և Հայաստանի Սպառողների ազգային ակադեմիայի կողմից։ Սիրով, նախ պետք է ասեմ Տիկին Հակոբյան տեղյակեք, որ սա ծրագրավորված է դեր տարվա սկզբին, ամեն տարի հունվարի առաջի կիսին, մինչև հունվարի 15-ը, ծրագիրը կազմում է ասոցիացիայի և ներկայացում է ձեզ նախագահության հաստատման, և նախագահությունը հաստատում է հիմնականում ունենալով այն ոլորտների մոնիտորինգը, որը բնակչությանը առավել շատ հետաքրքրում է, խոսքը վերաբերում է առաջի անհրաժեշտության սննդամթերքներից, հատկապես կատկատնամթերք, միսմսամթերք, հացաբուլկեղեն, ալրային և շաքարային ռուշակեղեն։ Այդպես էլ այս տարի է եղել 2005 թվականի հունվարի 4-ով հաստատված է ձեր կողմից և նախագահության միջոցով հաստատված է այդ ծրագիրը, որի համապատասխան կազմված է և կատարվել են աշխատանքներ։ Աշխատանքներ կատարվել են հիմնականում կատնամթերքը, կարելի ասել, արդեն ավարտված է այս տարվա առումով, կտրվածքով։ Այս տարի լրացում են անցյալ տարվա նախորդ տարիների, կատնամթերքից ընդարձակվեցինք և պանիր և կարակն էլ ընդգրկեցինք, որովհետև կարելի ասել, որ պանիրը տեղական արտադրության մոտ 85-90% է կազմում և բավականին լավ ցուցանիշ է, իսկ կարակը բնական է ամբողջովին ներկրվում է, եթե անգամ ծրարաչափում է այստեղ, պատետավորում է նորից ներկրված կարակն է, բայց բարի բախտաբար ես որքան տեղեկությունն է, վերջերս նոր արտադրամասեր կան, որոնք որոշ սկսում են տեղական ունքից կարակ արտադրել, իհարկե քիչ դոկ։ Շատ հաճելի կլնի, որպեսզի իրոք մեր արտադրողները մեր տեղական հումքից պատրաստեն։ Ճիշտ է, դեռ սովետական միության ժամանակ հիշում ենք, որ մեր անասնաբուծությունը այդքան շատ զարգացած չէր, որպեսզի մենք ունենայինք տեղական կարակ ամբողջովին, համարյա թե մեծ մասը ներկրվում էր։ Բայց հաճելի կլնի, որպեսզի մենք ունենանք մեր տեղական կարակը։ Կա, հիմքեր կան, նոր ես թույլ տվեք չնշեմ, որ ֆիրման է, բայց կա մի ֆիրմա, որը նոր արտադրամաս տեղափոխվելով, նոր սարքավորումներ հագեցված լինելով, նա արդեն և 1-2 գործարաններ կան, իհարկե տեսակարարքը քիչ է, փոքր է, բայց ինչպես նաև 4 կաթը, խտացրած կաթը կան, արդեն կան այդ արտադրողները, որ այդ ինչպես ասում են ծիլերը կա։ Գիտեք ինչի եմ ասում, պարոն Հացյան, որ շատ հաճելի է, կներեք, որ ձեզ ընդհատում եմ, ուղղակի մենք պետք է հայ ազգաբնակցությունը, մենք Հայաստանի հայ սպառողները, ավելի ճիշտ, եթե այդ ձևի արտահայտեմ, պետք է հասկանանք, որ մեր տեղական արտադրանքը ավելի վերահսկելի և կառավարելի է, և մեր տեղական հումքից պատրաստված արտադրանքները ավելի համով են, ավանդական մեթոդներով է պատրաստվում, և դա պատրաստվում է
ինչպես ասում է, որտեղ մարդը ինքը բնակվում է, այդ բնակլիմայական պայմաններին համաուն չէ պատրաստվում, իմ խոսքը դրան է վերաբերում, եւ իզուր չէ, որ անցած հաղորդման ժամանակ ես ասացի, որ իրոք պետք է մենք տեղական մեր այդ արտադրողների առաջ մեր գլուխը խոնարենք, որոնք այսօր կերակրում են մեր ազգաբնակչությանը, հնարավոր նորմալ սննդամթերքներով, հյութերով, խմիչքներով եւ այլեւ այլն, բայց ցավալին այն է, որ իրոք մենք ունենք եւ հայտարակ արտադրողներ, որոնց մասին միշտ մենք ասում ենք եւ էլի կասենք, միչեւ նրանք սկսեն նորմալ արտադրեն։ Խնդրում եմ շարունակել։ Տիկին Հակոբյան, ձեր մտավախությունը տեղական եւ ներկրվածի առումով հասկանալի եւ տեղին է, որ լավ կլինի ճիշտ եք նկատել տեղական, եւ ես պետք է ուրախացնեմ փաստերով մեր մոնիտորինգային տվյալները, ես ճիշտն ասած սա դեռ ձեզ չեմ ներկայացրել վերջնական տեսքի որպես նախագահ, ես վերցրել եմ ես քաղվածք ինձ հետ, տարվա վերջին, ասենք դեկտեմբերի մինչեւ 31-ը դուք ձեր մոտ կունենաք արդեն փաստացի, ուրեմն ուրախալի է, որ կատնամթերք արտադրող սպառողական շուկայի 92-95%-ը տեղական արտադրություն, հենց սա ձեր այդ լավ ցանկության բարի ցանկությունը ի կատարածված, այդ ներկրված 5-8%-ը դա հիմնականում 4 կաթ եւ խտացրած կաթ է, ես ասացի, որ դուք էլ տեղյակ եք, որ կա արտադրողներ, որ սկսել են երևի 1-2 տարի հետո արդեն սա էլ կվերանա եւ ամբողջ 100%-ը, ոնց որ ստեղ ունենք լավ ցուցանիշ, ի դեմ ասենք ձևի, ցուն ամբողջովին տեղական արտադրության է, ցավոք սրտի թրջնամիսը մոտ 60-65%-ը, 1/3-ը ներկրվում է։ Իհարկե դուք ավելի լավ տեղյակ եք այդ ներկրվողի վիճակին, ինչպեսին է, բայց այսօր բոլոր ճանապարհները փակ են արտերկրերից ներկրվողների համար, ես պետք է տեղեկացնեմ մեր ազգաբնակչությանը, որ կապված հավի գրիպի հետ մեր կառավարության որոշումը եղավ, որ արտերկրերից ներ չի գրվում թրջնամիս կամ ձու կամ թրջնամսից պատրաստված այլ մթերքներ, որտեվ դա երևի ինչ-որտեղ ուրախալի է, մեր տեղական արտադրանքը ավելի արտադրությունները ավելի զարգացնելու համար, եւ պատրվակ է երևի, բարի պատրվակ, այո։ Ուրեմն նույնպես հաց հացաբուլկեղենը ամբողջովին տեղական արտադրությանը իրացում այսօր, արդեն են այն ժամանակները, երբ մի տարիներ առաջ, հիշում եք, անգամ հացը ներկրում էին, կամ եթե չէին ներկրում, ինչ բուլկեղեն որոշ չափով եւ հրուշակեղեն, ցավոք սրտի ստեղ մի խնդիր ունենք, Տիկին Հակոբյան, դուք էլ տեղյակ եք, որ կա ուրեմն անհացագում ունեցող ալրային հրուշակեղեն, հիմնականում շուկայում դա տորտերի կամ ասենք այդ բիսկվիտների ալրային հրուշակեղեն հիմնականում, ցավոք սրտի բավականին մեծ տեսակարարքշիր է, մոտ 40% այսօր շուկայում, այդ առավել եւս այս նոր տարվա նախորդին, այս օրերին, հիմա այդ տոնավաճառներում, գյուղմթերքների շուկայում, այդ խոշոր տեղերում, որտեղ որ գնանք, բավականին մեծ, մոտ 50-40 են նշել, բայց կարծեմ, որ օրերի սա մինչև նոր տարին կավելանա մոտ 50-60%, եւ վաֆլիներ, եւ թխվածքաբլիթ, եւ տորտեր, եւ տարբեր տեսակի այլ անհայտ ցագում ունեցողը, մի խոսքով։ Իմիջերից այդտեղ էլ մի փոքր լրացում, պետք է ասեմ, որ այսօր ահագին արդեն արտադրողներ կան, որոնք սերտիֆիկացված են եւ կան բավական մեծ արտադրամասեր, որոնք արդեն նորմալ ձևի արտադրում են։ Ճիշտ է, այդ անհայտ ցակման հատկապես մեր սուպերմարկետներում կան շատ այդ ցաղկավոր, չգիտեմ, գեղեցիկ ձևավորված տորտեր, երանգներով տորտեր, բան հնարավոր սահմաններում երևի կգա ժամանակ, որ դրանք էլ կսերտիֆիկացվեն եւ նորմալ ձեւի արտադրանք կտան։ Իհարկե, հենց այս մոնիտորինգի նպատակը ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր ազգաբնակչությունը մտնելով շուկա, այսինքն շուկա ասելով եւ ցանկացած վաճառքի կետին մոտենալով, նա վստահ լինի, որ գնում է նորմալ մթերք իր տուն տանելու համար, որպեսզի չկասկածի, իսկ նորմալ մթերքի համար դա արդեն, ինչպես ասում են, վստահելի շուկա պետք է ունենաս, էլի բանն եք ավելացնելու։ Ես հա մի փոքր ներկայացնեմ ձեզ, ուրեմն կապված միս մսամթերքի, դուք հիշում եք, որ հանձնարարականը դեռևս օգոստոսից էր տրված, բայց ցավոք սրտի չհասցրինք վերամշակող մսամթերքի հետ կապված, պարզապես ուսումնասիրվել է, հունվարից ավելի խորացված ձևով կկատարվի, եւ առաջի հրամսակի ավարտին մոտ
մինչև երևի ապրիլ մայիսը մենք կունենանք ամբողջովին եւ որակական առումով եւ ցուցանիշներով, ասենք ծավալային առումով, մսամթեր, վերամշակող մսամթերքի հետ կապված։ Նույն վիճակում է այսօր հյութեր եւ ըմպելիքները, որը սկսել ենք, բայց խորացված կարգով չի նայվել, պարզապես մոտ 50-55% տեղական արտադրության է այս ցուցանիշը, չգիտեմ, այսօրվա թվում դուք եւ մեր հարգելի հյուրը եւ լավատեղակ կնեք, ոչ է ցուցանիշը այսօր լավ է թե ոչ, բայց բարեբախտաբար արդեն կարելի է, որ հունվարից մենք լրիվ տվյալները կունենանք եւ կներկայացնենք։ Սա է առայժմ ես։ Բարի։ Ես արդեն հարցս ուղում եմ ձեզ, պարոն Ղազարյան, ինչպես ասում են, մենք դեռ մի 5 կամ 6 տարի առաջ շատ ուրախացանք, որ մեր մոտ վերջապես այդ շվեդական այդ ապարատուրայով, նոր տեխնոլոգիայով, նոր իր խոսքով շուկա մտավ Նոյան գործարանը, Նոյան դյութերի գործարանը։ Եվ դա պետք է ասեմ, որ նվեր էր մեր հայ ժողովրդին, որ մեր տեղական հումքից եւ ինչու՞ չէ, այն մրգատեսակները, որ մենք ունենք, կարելի է եւ ներգրել դրանց էքստրակտները օգտագործել։ Երևի թե մենք բոլորս պետք է քաջ գիտակցենք, որ իրոք Նոյան հյութերը առավելագույնս պետք է ասեմ մեր ազգաբնակության կողմից սիրված հյութերն են։ Խնդրում եմ մի փոքր պատմեք ձեր արտադրության մասին, որից հետո մենք կունենանք տեսահոլովակ, որը կպատմի ավելի մանրամասն ձեր արտադրության մասին, ու հետո կշարունակենք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ հնարավորությունը ձեռելու համար, ձեր տաղավարում այսօր մասնակցելու։ Շնորհակալություն սպառողների ազգային ասոցիացիային, ես բարձր եմ գնահատում ես հրավերը, որտեվ դա նշանակում է, որ սպառողները գտնում են, որ Նոյան հյութերը կարող են ներկայանալ և պատմել իրենց մասին, այսքան արժանացել են ինչ-որ դրական գնահատականի սպառողի կողմից, դրա համար շնորհակալ եմ։ Ուրեմն գործարանը հիմնադրվել է 99 թվականին, որոշումը կայացվել էր զուտ այն պատճառով, որ այդ դաշտում կար դատարկություն Հայաստանում, այսքան առկա սարքավորումներ, առկա գործարանները օգտագործում էին հին տեխնոլոգիաներ, որոնք անհնար էր արդեն այդ ժամանակաշրջանում ապահովել որոնցով նորմալ արտադրանք ու ներկայացնել այդ արտադրանքը թե տեղական սպառողին և թե արտահանել դուրս։ Իսկ մենք գիտենք, որ Հայաստանի մրգի բանջարեղենի պոտենցիալը բավականին բարձր է, ու այդ քանակներով կարելի է ապահովել ինչպես տեղական շուկան, այնպես էլ մի շարք արտերկրեր։ Դրա համար որոշում կայացվեց փուլային ներդրումներ կատարելու, քայլ առաջինը դա բերվեց հոսքագից, ժամանակակից, ասեմ ձեզ, դա օգտագործված սարքավորումներ չի եղել, ամբողջ գծագրավորումը, արտադրությունը սարքավորների կատարվել է հենց մեր կարիքների, մեր պահանջների համապատասխան։ Նախնական փուլում հոսքագծի հնարավորությունները դա օգտագործել ներկրովի հումք, դա առաջի փուլում էր, և մինչև 2000 թվականի ամառը մենք ներ էինք կրում բնական հումքերը, և տեղի շուկա մենք, այսպես ասած, հանդես եկանք 6 տեսակի հյութերով, որոնք ներկրված հումքից էին պատրաստված։ Ես խոսակցության մեջ նշում կանեմ ներկրված հումքը, կբացատրեմ դա ինչ է, որտեղ հումք մարդիկ լսում են, միանգամից մտածում են, որ դա կարող է արհեստական ինչ-որ բաներ լինի։ Խոսակցության մեջ մենք կփորձենք այդ թեմայի շուրջը խոսել։ Մյուս փուլը, քանի որ մեր ուղղվածությունը դա վերամշակել տեղական միրգ, տեղական բանջարեղեն և ինչու չէ արտահանել դրանից պատրաստված արտադրանքը, արդեն ներկրվեց ժամանակակից հոսքագից, ժամում 10,000 կիլոգրամ միրգ վերամշակող հզորությամբ, որը մեզ արդեն հնարավորություն էր տալիս վերամշակել տեղական պտուղ բանջարեղենը, ստանալ ինչպես առաջնային հումք, առաջնային հյութ, այնպես էլ պատրաստել հումք կիսաֆաբրիկատ, որը կարելի է օգտագործել տարվա ընթացքում սեփական կարիքների համար, բայց մեծ մասը արտահանվի հումքի տեսքով նաև դուրս։ Փաստացի այդ գործարանը 2 տարի վատ բերք ենք ունեցել, չէ, 2-3 տարի օգտագործվել էր թույլ հզորությամբ այդ արտադրամասը, բայց այս տարի փառք Աստծո լավ բերք եղավ, բոլորս գիտենք, ու
բավականին լավ հզորությամբ օգտագործվեց սարքավորումները։ Վերադառնամ հյութերին։ Երևի թե ես ձեզ այստեղ ընդհատեմ, մեր ազգաբնակցությանը ներկայացնենք տեսաժապավենը, որից հետո կշարունակենք։ Здоровье – самое дорогое у человека, и чтобы его сохранить, необходимо вести здоровый образ жизни. Большое значение для его сохранения играют соки. Качество натуральных соков обуславливается качеством сырья и технологией их изготовления. Климат влияет на вкусовые и питательные свойства фруктов. Фрукты, произрастающие в альпийских и в предальпийских районах, богаты солнечной энергией и очень полезны для здоровья. Для каждой из плодовых культур существует тесная взаимосвязь со следующими тремя элементами – земля, солнце, вода. Земля Армении лежит у священной горы Арарат, и по библейским преданиям на этой территории располагались сады Эдема. Исторически Армения считается колыбелью плодовых культур. На высокогорных почвах Армении фрукты и овощи, выращенные под южным солнцем и питающиеся ключевой водой горных источников, приобретают неповторимый, утонченный вкус. Еще в первом веке до нашей эры, возвращаясь из похода, Александр Македонский был настолько поражен вкусом и нежностью плодов абрикоса, что, привезя их с собой в Грецию, назвал их арменика. Впоследствии абрикосу дали латинское название «prunus armeniaca». Купцы из Персии, Индии и Китая отдавали предпочтение армянскому персику. Овощи и фрукты, выращенные на армянском высокогорье, являются тем сырьем, из которого компания «Ноян» производит натуральные соки. С 1999 года компания «Ноян» использует новейшие технологии шведской фирмы «Tetra Pak» – производство натуральных соков и их расфасовку. Компания «Tetra Pak» – мировой лидер в области переработки, упаковки и доставки жидких и вязких продуктов. И за свою полувековую историю стала одним из крупнейших поставщиков оборудования для производства молочных продуктов. Мы имеем представительство на рынках более чем в 165 странах мира, и мы гордимся, что уже представлены в Армении. Оборудование, которое вы видите здесь, соответствует мировым стандартам производства и упаковки жидких продуктов. Их конвейера приведены из Швеции для производства высококачественных напитков в Армении. Преимущество этого оборудования в том, что оно обеспечивает переработку продукции естественным путем и упаковку, которая позволяет длительное хранение и перевозку продуктов на большие расстояния. Благодаря уникальной технологии Tetra Pak при термической обработке, холодной выжимке и асептической расфасовке удается сохранить вкус, цвет, аромат, витаминный состав и питательные свойства фруктов и овощей. Технологический процесс производства, начиная от приемки сырья до выпуска конечной продукции, ведется непрерывно, что обеспечивает превосходное качество готового продукта. Мы приехали сюда, чтобы подтвердить мнение завода о том, что предприятие располагает всеми возможностями для производства высококачественной и безопасной продукции. И на основе нашего обследования и испытаний продукции, которые еще мы проводим, выдать им сертификат соответствия продукции по показателям безопасности и качества на 3 года. Здесь весь коллектив, от оператора до генерального директора, нацелены на качество. И для них есть основания. Основная продукция все-таки вырабатывается из сырья, выращенного здесь, в Армении. А качество фруктов, особенно абрикосов, персиков в Армении, широко известно.
Поэтому из такого продукта можно делать, и они делают очень вкусный продукт, полезный, долго хранящийся, потому что вы видите, у них самая современная упаковка. Классическая обработка соков обычно производится тепловой обработкой, а компания «Ноян» пользуется методом холодной выжимки. Удаление косточек также происходит без подогрева. Тепловая обработка осуществляется с кратковременной, всего 20-30-секундной выдержкой, благодаря чему не нарушается вкус, цвет и витаминный состав исходного сырья. Непосредственно перед разливом продукт подвергается гомогенизации, а именно проходит под давлением 200 бар через микроотверстие, благодаря чему обеспечивается однородность сока. Для производства используется ключевая вода горных источников, прошедшая многократную очистку через фильтры из природных материалов. Завод расположен в районе, который известен хорошими свойствами холодной воды. Продукция данного завода высокого качества, красивая, хорошая, гигиеничная упаковка. И я считаю, что она стоит на уровне той продукции, которая поставляется на российский рынок другими заводами, как России, так и продукции, которые импортируются извне. Кроме хорошей гигиеничной упаковки, данная продукция отличается высокими вкусовыми качествами, хорошей пищевой ценностью, и я считаю, что она даже пригодна для лечебного питания. Особенно мне понравился напиток шиповника, который содержит большое количество витамина С, и он должен практически ежедневно быть на столе у потребителей. Асептическая упаковка фирмы Tetra Pak в корне изменила технологию хранения и продажи скоропортящихся жидких продуктов питания. Благодаря этой упаковке возможно хранение при комнатной температуре более чем 2 года. Для обеспечения постоянного качества введена система качества GMP – практика хорошего производства, посредством которой ведется непрерывный контроль качества, начиная с приемки сырья вплоть до конечного продукта. Традиционно армянские плоды – абрикос, яблоко, персик, гранат, облепиха, вишня, томат, шиповник – в результате обработки компании «Ноян» приобретают изысканный вкус, хранящий в себе глоток армянского солнца. А соки из тропических фруктов ничем не уступают их зарубежным аналогам. Натуральные соки «Ноян» включают в себя большой комплекс витаминов. Продукция компании «Ноян» соответствует мировым стандартам. Продукция компании экспортируется в Европу, США и страны СНГ. Данная продукция будет конкурентоспособна на российском рынке. И я считаю, даже не только на российском, но и завоюет продукция мировой рынок. Она, я думаю, на ступеньку выше других соков, которые, я знаю, реализуются в московском регионе. О высоком качестве натуральных соков и нектаров компании «Ноян» говорят многочисленные свидетельства и медали, которые компания получила на различных международных выставках. Удовольствие и лечение в одном продукте. Натуральные соки и нектары «Ноян». Պարոն Ղազարյան, մենք դիտեցինք տեսաժապավենը և շատ հրաշալի է, ես պետք է ասեմ, որ ես եղել եմ ձեր գործարանում և ամեն ինչ իմ աչքով եմ տեսել և ես ճիշտ ասում եի վերջում ձեզ այս բարի լուրը ասեմ, բայց Հայաստանի Սպառողների ազգային ակադեմիայի նախագահության բորդի անդամների որոշմամբ 2006 թվականին մարտ ամսին դուք ներկայացված եք արդեն Սպառողների կողմից հատուկ պատվոգրի։ Ես արդեն չհամբերեցի, տեսանյութը երբ որ նայեցի, ես էլ դրանից ելնելով ուրախացա և ուզեցի այդ բարի լուրը ձեզ
ասել։ Հիմա դուք շարունակեք, խնդրում եմ։ Մի հարց ես տամ, մի գուցե այդ 1-2 տարվա մեր բերքի պատճառն էր երևի, թե որ ներկրված հյութերը այստեղ սկսեցին, ինչպես ասում է, շատանալ, որը ցանկալի չէ մեր հայ սպառողի համար։ Այո, դուք ճիշտ նկատել եք, որ ներկրվող հյութերի քանակը, դա ակնհայտ երևում է անգամ հեռուստացույցով գովազդային հոլովակները դիտելուց, քանակից։ Ոչ բերքի սակավությունը չի եղել, ցավ պատճառը ներկրման քանակների ավելացման, այլ հիմնականում բոլորս գիտենք, որ տարի ու կես առաջ դրամի արժևորում տեղի ունեցավ, այսինքն ԱՄՆ դոլարի և եվրոյի տարադրամի այդ փոխարժեքերը կտրուկ իջեցում եղավ ու շատ բարենպաստ դաշտ ստեղծվեց ոչ միայն հյութ ներկրողի, այլ ընդհանրապես ներկրողի համար։ Ուղղակի ես համեմատությունը բերեմ, ներկրողը իր ամբողջ ներդրումը 90%-ով կատարում է ԱՄՆ դոլարով կամ եվրոյով, գնելով ապրանքը, ներմուծելով այն, և հետագայում, այսինքն ինքը ճկուն է արտարժույթի կամայական փոփոխության ընթացքում, ընդամենը վերահաշվարկանում ինքնարժեքը համապատասխան կուրսի ու գոյացնում է իր վաճառքի գինը։ Արտադրողի դեպքում բարդ է, որտեղ արտադրության մեջ օգտագործվող ռեսուրսները դրանք բազմաթիվ արժեքներից են կախված, մասնավորապես հարկեր, աշխատավարձ, տեղական հումք, ներկրողի հումք, ներմուծվող որոշ փաթեթավորման նյութեր, սարքավորման ծախսեր, և այդ դեպքում արտադրողը ճկունություն չունի կտրուկ գնային քաղաքականություն փոխի, կտրուկ ինչ-որ գներ իջացնի, բարձացնի, հետո վերջի վերջո արտադրողը ավելի հեռանկարային է նայում իր շուկային, սպառողին ավելի բարձր է գնահատում, և կամայական արտարժույթի տատանումից ինքը իրավունք չունի գների փոփոխություն կատարել, ու այդ դաշտում փաստորեն ներկրողը գտնվեց առավել բարենպաստ պայմաններում։ Ուղղակի իրանք ինչ արեցին, իրանք ոչ թե գները իջացրեցին, այլ այդ ցածր, ասենք, ինքնարժեք ունենալով և մեծ շահութաբերություն ապահովելով, այլ ուրիշ քայլերի սկսեցին դիմել, օրինակ խթանելով խանութի վաճառողներին, նրանց անձնական գրպանին։ Ես կուզենայի, որ սպառողները ուշադրություն դարձնեն այդ հանգամանքին, որ շատ կարևոր է սպառողը ինքը հասկանա ինչ է գնում, նախ և առաջ կարդա փաթեթի պարունակությունը, ոչ թե վստահի, խանութի, վաճառողի առաջարկած, կամ իհարկե դա պետք չէ անտեսել, բայց կարևորագույն բաներից նաև, որ սպառողը ինքը հասկանա ինչ է գնում։ Կներեք, ես պետք է այստեղ ձեզ ընդհատեմ, ուրեմն այսօր մեր հայ սպառողը հակված է դեպի տեղական արտադրանքը գնելու, որովհետև մեր հայ սպառողը արդեն գիտակցում է, որ մեր տեղական արտադրանքը կառավարելի և վերահսկելի է, որ անընդհատ, հատկապես մեր ասոցիացիայի և ակադեմիայի կողմից անընդհատ մենք ամեն ինչը նայում ենք, ստուգում ենք, նույնիսկ մեր արտադրողներին տեղյակել չենք պահում ժամանակելնում, որ իրենց արտադրանքը մենք ստուգում ենք, և նույնիսկ առանց իրենց ասելու մենք եթեր ենք դուրս գալի և իրենց արտադրանքի մասին խոսում ենք, որովհետև մենք շատ չգիտենք, թե ինչ է ներկրված, ցանկացած արտադրանքի մասին եմ ես ասում, միայն հյութերը չեն, ինչ է պարունակում այդ ներկրված ապրանքը, իրենից ինչ է ներկայացնում, գրվում են օտար լեզուններով, գովազդվում են համարյա թե օտար լեզուններով, այս ազգաբնակության արդեն ականջները երևի խլացել է այդ գովազդներից, ես այնքան մեզ զանգեր է լինում ասոցիացիա, որ ասում են հերիք, որ այլ այնքան գովազդ են դնում, արդեն զզվել ենք այդ գովազդներից, մենք գիտենք որն է լավը, արդեն բոլորը հակված են դեպի տեղական արտադրության, և ես այստեղ իզուր չէ պետք է ասեմ, երբ որ ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում էի, ես սկսեցի հարգել Ամերիկայի քաղաքացիներին, որտեր նրանք ոտքի ծայրից միջև գլուխը, իրենց դրոշներով, իրենց նույնիսկ բիժուտերիով,